Բարի ողջույն բոլորիս։ Ուրեմն սիրելիներ, դարձյալ ուրախ եմ, որ ձեր մեջ եմ և հատուկ բարևներ ունեք Թեհրանի հայ առաքելական եղբայրակցության կողմից։ Ուրեմն սիրելիներ, սրանից մոտ 60 տարի առաջ, երբ ես գյուղից նոր էիմ եկել Թեհրան, որտեղ մեր գյուղում, որ ապրում էինք, դպրոց չկար, իմ ծնողներս ինձ ուղարկեցին Թեհրան դպրոց գրա։ Նրանից մեկ շաբաթ էր անցել, երբ լսեցին, որ իմ 14 տարեկան քույրս մահացել է։ Եվ ես գիշերները մինչև առավոտ հեղեղի նման արցունքներ էր թափում աչքերիս։ Այսօր բայց սիրելիներ, ես ուզում եմ խոսել մեկ այլ աղջկա մասին, 12 տարեկան աղջկա մասին, Հայրոսի աղջիկը, որ իր միամորիկ զավակն էր և մերել էր, բայց Հիսուսը իրեն հարություն տուա։ Ուրեմն ինչպես սիրելիներ, գիտեք, մեր Տեր Հիսուս Քրիստոսը իր երկրային կյանքի 3 տարիների ընթացքին ունեցել է հովվական և քարոզչական տենդակին մի շրջան։ Արդարև իր մկրտությունից և ապա 12 առաջալների ընտրությունից հետո շրջել է գյուղից գյուղ, քաղաքից քաղաք, ամեն տեղ տանելով իր աստվածային զորությունը, որպեսզի Աստծո խոսքը քարոզի, ցանի մարդկանց սրտերի ակոսների մեջ, պատմել է առակներ, որպեսզի ավելի լավ հասկացնի Աստծո խոսքը։ Եվ դրա համար մարդիկ խրնվել են իրեն շուրջը, որտեղ որ գնում էր, հազարավոր մարդիկ հավաքվում էին, որպեսզի իրենց հիվանդություններից բժշկություն ստանան և մխիթարվեն։ Պարսկաստանում 2 հայտնի թիմ ունեն, Թաջ, որում էլ էր Ստեղլալ, և Պերսեպոլիս, հին մայրաքաղաքի անունն է, որ սրանք խաղալիս հազարավոր մարդիկ են, 100,000 մարդիկ են հավաքվում։ Եվ երբ որ դուրս է գալիս, խաղը վերջանում է, պողոտաները լցվում են ժողովրդում։ Եվ պատկերացրեք սիրելիներ, այդպիսի մի բազմություն էր հետևում Հիսուսին, այդպիսի մի ժողովուրդ էր հետևում։ Ուրեմն Ղուկասի ավետարան 8-րդ գլուխ 40-րդ համարից կկարդամ այսօրվա քարոզի համար, խորհրդակցելու համար, 40-ից մինչև 56, այո, մինչև 48 այն օրը կարդացինք, որ կիսատ մնաց, Հայրոսի աղջկա մասին չհասանք, այսօր ամենը միասին դարձյալ ընթերցենք, միասին ուշադրություն դարձնենք։ Եվ եղավ, երբ որ Հիսուսը վերադարձավ, ժողովուրդը ուրախությամբ ընդունեց նրան, որովհետև բոլորն էլ սպասում էին իրեն։ Եվ ահա Հայրոս անունով մի մարդ, որ ժողովրանի
գլխավորն էր, եկավ ու Հիսուսի ոտքերն ընկնելով աղաչում էր նրան, որ տունը մտնի, որտեղ իր մեկ հատիկ աղջիկը, որը 12 տարեկան էր, մահամերձ պառկած էր, բայց գնալիս բազմությունը խռնվում էր նրա շուրջը, և ահա մի կին, որ 12 տարուց ավելի տառապում էր արյունահոսությամբ, որ իր բոլոր ունեցվածքը ծախսել էր բժիշկների վրա ու ոչ մեկի կողմի չէր բժիշկվել։ Թիկունքից նրան մոտեցավ և դիպավ նրա հանդերձի ծայրին, անմիջապես նրա արյունահոսությունը դադարեց։ Հիսուսն ասեց, ով դպավ ինձ, և բոլորն արդեն ուրանում էին, Պետրոսն ու իր հետ եղողներն ասեցին, մարդապետ, ժողովուրդը խռնվում է ու նեղում է քեզ, իսկ դու ասում ես, ով դիպավ ինձ, և Հիսուսն ասաց, մեկը դիպավ ինձ, քանզի որ ինձնից զորություն դուրս եկավ, և երբ կինը տեսավ, որ ծածուկ չմնաց, դուղալով եկավ նրա առաջ ընկավ, ամբողջ ժողովրդի առջև, պատմեց է ինչու դիպավ նրան, և թե ինչպես անմիջապես բժշկվեց, և նա ասեց նրան, քաջալերվիր դուս տրին, քո հավատքը քեզ բժշկեց, գնա խաղաղության։ Միշտ խոսում էր ժողովապետի տնից մեկն եկավ ու նրան ասեց, աղջիկդ մեռավ, մի հոգնեցրու վարդապետին, իսկ երբ Հիսուսը լսեց այս, պատասխանեց նրան ասելով, մի վախեցիր, միայն հավատա, և նա կապրի, և երբ տուն մտա, բացի Պետրոսից, Հակոբոսից, Հովանեսից և աղջկա հորից ու մորից, ոչ ոք ու չթողև ներս մտնել, բոլորն էլ լաց էին լինում և սուք անում, իսկ նա ասեց, մի լացեք, նա մեռած չէ, այլ քնած է, իսկ նրանք ծիծաղում էին նրան, որովհետև գիտեին, որ մեռած է, նա բոլորին դուրս անեց և աղջկա ձեռքից բռնելով կանչեց ու ասեց, աղջիկս, վեր կաց, և ներս նրա հոգին վերադարձավ ու նա իսկույն ոտքի կանգնեց, և նրան հրամայեց նրանց ուտելիք տան, և ծնողները մնացել էին ապշահար, սակայն նա պատվիրեց նրանց, որ ոչ ոք ու չասեն կատարվածի մասին։ Ուրեմն սիրելիներ, ես հավատացած եմ, որ այդ կինը Կապեռնայում քաղաքի չէր, իհարկե այս դեպքը տեղի է ունեցել Կապեռնայում քաղաքում, որտեղ գլխի 8-րդ գլխի սկզբում Հիսուսը Կապեռնայում է, գնում է ծովի ընկողմը, մեկ հրաշք է անում, որ Հիսուսը գլխում 4 հատ հրաշքներ է անում, որ առաջինը դիվականի բժշկումն է, բայց դրանից առաջ Հիսուսը խաղաղության փոթորիկի վրա քայլում է, դիվականի բժշկումն է, որ գնաց դիվականին բժշկեց, որ 6000 չար ոգիներ կային մեջը, որ Հիսուսի ոտքը նկավ մեր մարդ էր, գերեզմանատնում էր բնակվում, և ոչ ոք չէր համարձակվում, շխտաներով կուխվում էին, և նա ոչ ոք չէր համարձակվում այդ կողմից գնալ, և Հիսուսը եկավ Հիսուսի ոտքերն ընկավ, ասավ, ինչ ես ուզում ինձանից, Աստծո որդի, եկել ես ավելի շուտ ինձի, ինձանից ժամանակից շուտ ավելի տանջես, ինչ անում, ասավ, լեգիոն, որտեղ մենք 6000 ոգի ենք, այդտեղ խոզերի երամակ կա, ասավ, մեզ դուս ես անում ուղարգի երամակին, ասավ, գնացին, բոլորը խեղծով են ընկան խեղտվան, մարդիկ կան խնդրեցին, որ իրան հեռանալ այդ քաղաքից, եղբայր Վարդան, ինչու համար խնդրեցին, որ հեռանա այդ քաղաքից, այո, տնտեսական վնաս ասցին, մարդու համար չի մտացում, խոզերի համարին մտացում, ուրեմն հետո եկավ, դարձյալ եկավ
Կապառնայում։ Այդ քինը վստահ կապառնայումից չէր, որովհետև թե կապառնայումից լիներ, չէր կարող մտենալ ժողովրդին, որտեղ ամենը կճանաչեին իրեն։ Այդպես քիները պիղծ էին ըստ Ռեվտացոս 15-25 բորոդները դաշտանի մեջ ողները բոլորը պիղծ էին եւ պետք է չմտենային, բայց այս քինը որոշեց ուրիշ քաղաքացի եկել էր, որոշեց ինչպես եղել է պետք է դպչի Հիսուսի զգեստի քղանքին ծայրին էր կպնի կբժշկվի եւ Մարկոսի ավետարանն ասում անմիջապես բժշկվեց Լուկասի ավետարան 6-ը գլուխ 19 համարն էլ այսպես է ասում ասում է եւ ամբողջ բազմությունը ուզում էր նրան դիպչել, որովհետև նրանից զորություն էր ելնում ու բժշկում բոլորին, ուրեմն բժշկվեց անմիջապես, Հիսուս հնսավ, ով դպավ ինձ, ասան վարդապետ ամեն ժողովրդը դպչում են ինձ, ով դպավ ինձ, այդ քինը վախեցավ, որ կարող է Երևան գա, ով լինել են, կա ոտքերը Հիսուսինը եւ ասավ, ես եմ, այո, 12 տարի ունեցվածս տվել են բժիշկների, ինձ հարստահարել են, ինչ բժիշկ, իհարկե նորներ ասեցին, իհարկե բացառի բժիշկա, որ մենակ իր գործը դրամի համար է աշխատում, դրամ է, մենակ դրամ, կողոպտել է, բայց իհարկե բացառիկները հարգելով բժիշկ եմ ճանաչում Թեհրանում, որ չքավորներից փող չի առնում, դեղի դեղ է տալիս, մենք մի հատ բժիշկ ենք ունեցել, տուր ենք ունեցել Ռաշտ քաղաքում, եղբայր Ռաֆիկը գլուխը վարավ, այսինքն ճանաչում է իրան, Մասի է Գիլան, Գիլանի Քրիստոս է, Գիլանը նմատ նահանգ է, որ ձերի տեղատուն ուներ, ով մտնում էր տեղատունը եւ ով ավելորդ փող ուներ, գցում էր գանձատան մեջ, ով չուներ ձերի աբար, բոլորը ձերի աբար, եւ տարբեր ուրիշ գործեր արա, Թեհրանի ամենամեծ ծերանոցը ինքը բացեց, Շահրիզակը, այդպեսի մանձնավորություններ կա, բայց այն օրը մեր աղջիկը մեր տարի է Թեհրանում, բժիշկը 50 միլիոն թուման առել է, 50 միլիոն թուման, ասենք գնում է ինչքան, $1,500, 50,000 $ վիրահատել է, սխալ է վիրահատել, հիմա նորից ուզում է վիրահատվի, ասում է 30 միլիոն էլ պիտի տաս, մեկ ռիալ էլ պակաս չեմ առնի, շատ թեթև մեհի բան է, Բեհզիստի պետությունը 20 միլիոն օգներ է, այն օր ասեցին 10 միլիոն մնացել է, որ ոմանք մոտեցան ինձ, այդ աղջկա ասեն ուզեցան, ասան եթե 10 միլիոնի համար մենք ամեն մեկս մի բանկ տանք, եւ փառք Աստծո, կարծեմ որ հասավ 30 միլիոնի, միտքս է, որ այդպեսի այդ քինը ասում է իր հարստությունը տվել էր բժիշկներին, ուրեմն ասավ, որդիակս քաջալերվիր, մի վախեցիր, քո հավատքը բժշկեց, ոչ թե իմ զգեստը, իհարկե այն օրն էլ ասեցինք, որ Պողոս առաքյալը աղոթում էր թաշկինակների, իր քրտնած թաշկինակի վրա, թաշկինակները տանում էին, դնում էին հիվանների վրա, հիվանները ինչ են ելում, բժշկվում էին, կամ Պետրոս առաքյալը 5-րդ գլուխ գործ առաքելուցը ասում է հիվաններին դնում են ճանապարհին, որ Պետրոսի շվաքը վրայից անցնի եւ բժշկվում է։ Ուրեմն սիրելիներ, այդ քինը բժշկվեց, հիմա Պետրոսը, Հայրոսը ինքն իրեն ասել է մեզի ուտում է, աղջիկս մեռնում է, Տեր Հիսուս, շուտ արա, ինչ ժամանակ
կորցնելու ժամանակ չկա։ Այդ ժամանակ իր տնից մի ուղի եկավ, ասա, աղջիկդ մեր իր ծառաներից, երկենք հարուստ ենք ներ վստահ, որտեղ ժողովա պետ էր, քանիսեի պետն էր, ժողովարդար պետ էր, ուրեմն ասավ աղջիկդ մեր ավել վարդապետին մի խանգարի, ասա մի վախեցիր, մի երգնչիր, միայն հավատալ, և նա կապրի, ուրեմն գնաց, Հիսուսը երկե, երբ որ այրոս սավ աղջիկս հիվանդ է, եկ բժշկի, Հիսուս չասավ բեր իրեն, ես կբժշկեմ, ինքը գնաց, Հիսուսը գնում էր ժողովրդի մոտ, ժողովրդին այցելում էր, ուրեմն գնաց տեսավ, որ Ուկասիա, Մարկոսի ավետարան և Մարկոսի ավետարան 5-րդ գլուխ, Մատթեոսի ավետարան 9-րդ գլուխը համատեսական ավետարանականից 3-ն էր, նույն մասին է խոսում, ասում են տեղ բաներ կային, բաներ էին վարձել, լացացողներ էին վարձել, մարդիկ, ինչպես կոմունիստների ժամանակ մեռնում էր մեկը, դու գահարին վարձում, դու գեր ինչ էր, այդ ինչ էր նվակումին, դու գեր էր, հիմա էլ են անում, դժբախտաբար, այո, բայց լացացողներ էին վարձել, և լացացնում էին ժողովրդի, մանավան նա հարուստ էր, հարուստի աղջիկ էր, հիմա էլ ընդեղը Թեհրանում ինչ կամ մեկ հարուստ լինի, կգովեն իրեն, բանկանեն, այստեղ էլ գովում էին, ինչ էին անում, Հիսուսն ասավ, մի մանել ձերս թարմասնելու համար ասեմ, նորենց Մասիսի ժողովարանում էլ ասեցին, որ մեկ Ղարաղանում երկու հատ գյուղ կա, վերի գյուղ, վերի չանաղջի, ներքի չանաղջի, վերի գյուղից մատ հարս էին տարել ներքի գյուղ, հարս էին տարել, ինտեղ էր ապրում, լուր եկավ, որ պապատ մահացել է, հետո աղջիկները իրենց պապեն մահանար, պետք է գովային, լացացնեին ժողովրդին, ամոթ էր, եթե չլացացնեին, ուրեմն ինքը մեր փոքր տեքր ուներ, տեքրը ասում են պատմում է, պատմել է ժողովրդին, և ամեն ժողովրդը իմանում առակ է դարձել, ասում է արեքնած հարսը, մտավ մարանը, մարան գիտեք ինչ է, այո, մտավ մարանը և սկսեց փորձել, ո լոր մոլոր արտերիտ Ղուրբան հայրիկ ջան, չէ, չէ լավ, նորից, սկսում է, ասում է, այդպես գովում էր, մենք մեկ գործավոր ունեինք, երկու հատ գործավոր, եղբայրի, թուրք, եղբայրներ, թուրքերը մեր նման հայրենը խոսում, մեզանից Սրպազան հորն ասում էր, Սրպազան եկրել ճյուղը, ասում էր, օշնայիտ էր Սրպազան հայր, երբ եք շնոր բերել այս ճյուղը, ասա համեց է, կարող եք դուք այսպես հայրեն խոսակ, թուրքերը, ինքն է կարծավ թե հայ է, ասա չէ Սրպազան թուրքը, այո, անուն Բահար, հիմա ուրեմն մենք գնում ենք արտերը քաղելու, գործավորներն ասում են օլորը մոլոր արտերի Ղուրբան չաթխուդա, հիմա այս բանն էլ գովում են, գովում են սրանք, Հիսուսն ասավ, մի լացեք, նա չի մեռել, ննջել է, սկսան ծաղրել, ուրեմն ցույց է տալիս, որ սիրելին էր, դրանք կեղծ էին, լացացնող էին մենակ, սկսեցին ծիծաղել, եթե իսկապես լացող էին կծաղի, եթե մեռել էր, ուրեմն Հիսուս տեսավ, որ անհավատ են դուրս արավ իրենց ամենին, անհավատները ես մեր Ամերիկայից, որ վերադարձել էին, անգլերեն էին դաստանից, Թեհրանի հայոց Նեբրուսներում, ասեմ տղերք 5 րոպե մնացել է, դասին, այս 5 րոպեն ուզեմ Հիսուսի մասին խոսեմ, ով չի ուզում լսի, դուրս ելնի, ես ամեն ժամանակվա կոմունիստի
մտա իրեն ասում են ջուջե կոմունիստ, ասին կոմունիստի ջուտ։ Այդ ականջներ ցերքեր դրա ականջներին եւ դույս գնաց։ Իբրտես չեմ ուզում լսել։ Այո, եւ որ անհավատ լինում է, Հիսուսը ասում է իր քաղաքում հատուկ հրաշք չգործեց ժողովրդի անհավատության պատճառով։ Եվ ասում է ներս մտավ հորն ու մորն հայրոսին ու կնոջն ու երեք առաքյալների Թադևոս, Ներողջուն, Հովանես, Պետրոս, Հակոբոս, այդ երեքին միշտ ընդհանրապես այդ երեքին էր վերցնում, պայծառակերպության լերը բարձրանալիս կամ Գեցեմանի պարտիզում։ Եվ ուրեմն սրանց գնաց վերցավ Մարկոսի ավետարանը, ձեռքը բռնավ, ասավ Տալիթա կումի, այսինքն քեզ եմ ասում, աղջիկս, վեր կաց։ Եվ աղջիկը վեր կացավ, որ ասավ բան տվեք ուտելու, և ծնողները զարմացած էին, բայց Հիսուսին ասավ ոչ ոք ու բան չասեք։ Սիրելիներ, ինչու համար Հիսուսը ասավ ոչ ոք ու բան չասեք։ Մենք ընկել է, կասենք, այո, հայտարարեք, ամեն տեղ ալիքը գրի, թերթեր գրեն, ես անեն, են անեն։ Բայց Հիսուսը ընդհանրապես, երբ որ Հրյաստանի մեջ էր, Գալիլեայի մեջ էր գործում, ասում էր, ոչ ոք ու չասեք, բայց եթե Դեկապոլիսում էր, երբ որ լավասում էր, գնացեք, ամենին ասեք, որտեղ Հիսուս սիրելներ մեկ նպատակ ուներ, Հիսուսը եկել էր, աշխարհ էր եկել, գնար Երուսաղեմ, Երուսաղեմում խաչվեր, Հիսուսի նպատակը խաչ էր, սրանք իմիջի այլոց բաների, խղճում էր Հիսուս սրանց անուներ, եթե սրանք գնային հայտարարին ուրիշտեղ, ուրիշ ժողովուրդներ գգային, ավելի կհավաքվային, Հիսուսին գնային որպես աճպարար, պես եւ իրեն իսկական նպատակից կշեղվեին։ Տեսեք սիրելիներ, Հիսուս արդեն Գալիլեայի վերջի ծառայությունն է, Հիսուսը Գալիլեայում էր, պիտի անցներ Սամարիայից եւ Սամարիայից պետք է անցներ Երուսաղեմ։ Եվ ասում է Ուկասի ավետարան 9-րդ գլուխ, 51-րդ, որ համարը տեսեք ինչպես ասում, և երբ աշխարից նրա վերցվելու ժամանակը հասավ, նա իր երեսը հաստատակամորեն դեպի Երուսաղեմ գնալու դարձրեց, հաստատակամորեն որոշեց էտա Երուսաղեմ, երբ իր աշխարից վերանալու ժամանակը հասավ։ Նա իրենից առաջ պատգամավորներ ուղարկեց, որոնք գնացին ու մտան սամարացիների գյուղերից մեկը, որ նրա համար պատրաստություն տեսնեն, բայց նրանք չընդունեցին նրան, որտեղ նրա դեմքն ուղղած էր դեպի Երուսաղեմ։ Եվ երբ որ նրա աշակերտները Հակոբոսն ու Հովանեսն այս տեսան, ասացին, տեր, կուզես ասենք, որ երկնքից կրակի ջնի և նրանց բնաջնջի, ինչպես Եղիան արեց, նա էլ դարձավ, սաստեց նրանց և ասե, չգիտեք, թե ինչ հոգուցեք դուք, որտև մարդու որդին չեկավ մարդկանց կյանքերը կործանելու, այլ փրկելու, և նրանք գնացին ուրիշ գյուղ։ Ուրեմն, եթե սիրելիներ, մենք էլ նպատակ ունենանք, Հիսուսի նպատակն ինչ էր, խաչվել, ճիշտ է, Երուսաղեմ գնալ, ասում է, երբ իր աշխարհ վերանալու օրեր ասավ, հաստատորեն որոշեց, որ գնալ Երուսաղեմ, երբ որ մենք նպատակ ունենանք, գնանք դեպի մեր Երուսաղեմը, Աստված ուրիշ դուրեր ինչ կանի, կպագի, կպագի, սամարացիները դուրը պագեցին,
Եթե սամարացիները ընդունեին Հիսուսին, աշակերտները կասեն, թե Տեր Հիսուս, սամարացիքներ քեզի հավատում են, բավական են, այդպես ի՞նչ անես Երուսաղեմ, մնա այստեղ։ Սամարացիքը թշնամի էին, գիտեք Հիսուսի ժամանակ, ես եթե պատկերացրեք, ես Իսրայելներ, ես Գալիլյաներ, ես Սամարիաներ, ես Հրյաստաններ, Հրյաները ստեղած ուզում ենք այն ստեղ, կամ ես որթանան գետն անցնում էին, գնում էին Դեկապոլիսով, անցնում էին երկու-երեք անգամ շատացնում էին իրենց ճանապարհը, բայց Հիսուսը անմիջապես Սամարիայի մեջ էր գնում, որտեղ Հիսուսը եկել էր թշնամություններն ինչ աներ, վերացներ, դրա համար էլ Սամարացի կինը, հիշում եք, խոսեց Հովանի Հովաննու ավետարան 4-րդ գլխում, որ բոլոր քաղաքը գնացեց, գնաց բերավ, ասաց, «Բայց եկեք այն Մեսիային, որ մենք սպասում ենք, բացի սա է, բոլորը եկան են, կնոջն ասան, էլ քո խոսքերի վրա մենք չենք, որ հավատում ենք, մենք ինքներս հասկացանք, որ նա է Մեսիան, աշխարհի փրկիչը»։ Երկուսն էլ ման էին, հավատում էին Մեսիայի գալուն։ Ուրեմն սիրելիներ, մենք էլ պետք է մեր հավատքը առաջի ձեռքի հավատք լինի։ Եթե Հիսուս Պետրոսը պատասխանում ենք, ասում ենք, Թովմասը շատ անհավատ մարդ էր, Թովմասը ինչու ասավ, ես մինչև ձեռքերս չդնեմ կողքին, չեմ հավատա։ Հիսուսն էլ չասավ, Թովմաս չես հավատում, մի հավատա։ Թողավ 8 օր անցավ, 8 օր անցավ, դռները փակ էին դարձյալ, Թովմասը փակ դռներով եկավ։ Հիսուսն ասավ, Թովմաս, ձեռքդ բերդիր, ծակված ձեռքերս, կողքս, անհավատ մի եղիր, այլ հավատացյալ։ Թովմասը այդ րոպեից վստահացավ, որ Հիսուս արություն առել։ Թովմասի հավատքը առաջի ձեռքի հավատք եղավ, ոչ թե երկրորդ ձեռքի։ Եթե Թովմասին ասին, Թովմաս, Հիսուսը արություն առել, երեք երևաց մեզի, այս Թոմասը, հալելույա, փառք Տիրոջ, արություն արի, Թոմասի հավատքը, Թոմասը հավատքը չունի, երկրորդ ձեռքի հավատք էր, բայց նա վստահ էր, որ արություն, գնաց Ընդկաստանում խաչվեց, Բարթովմա, որ հնդիկ քրիստոնյաներն էր, ասում են Թովմայի ցեղ, Թովմայի զավակներ, բար ելնում է տղա, ունարեն, Բարթիղմյոս, Բարնաբաս, Բարաբաս, Բարթովմա, Թովմայի զավակներ։ Ուրեմն այս կնոջն էլ ասեցին, Սամարացի կնոջն ասեցին, քո հավատքի վրա, քո խոսքերի վրա չի, որ մենք հավատում ենք, մենք ինքներս ինչ արանք, հասկացանք, որ փրկիչն է։ Ուրեմն Հիսուսը դրա համար աշակերտներին և ծնողներին ասավ, ոչ ոքու չասեք, որ նա Հիսուսը մեռել է, հայրություն տվել։ Այն ժամանակ Հիսուսի համբավն ավելի կտարածվեր, ավելի կտարածվեր, և նա այն իսկական նպատակից ավելի կհեռ, իհարկե Հիսուս պետք է մեռներ իստույգ ժամանակի, ոչ ման չէր կարող հեռացնել նրան, բայց դրա համար չթողեց ասել։ Իհարկե դա էլ ասեմ սիրելիներ, որ պետք է իմանանք, որ նոր ես սպանում էլ ասեցիմ Մասիսի ժողովարանով, որ պետք է ամեն քրիստոնյա այս համարը անգիր անի, Հռոմեացիս 8:28, կարդամ ձեր համար, Հռոմեացիս 8:28. Գիտենք նաև, որ բոլոր բաները միասին բարուն են գործակից նրանց համար, ովքեր սիրում են Աստծուն և կանչված են ըստ նրա նպատակի։ Բոլոր բաները գործակից են դառնում, դեպի բարին են դառնում նրանց համար, ովքեր դեպի Աստծուն են ծառայում։
հովսեփ սիրելներ գիտեր այս բանը 1950-ից առաջ, որտեղ երբ որ հովսեփի եղբայրները եկան, Հակոբներ որ մեռավ, ծննդոց 49-50 գլուխն ասում է որ եկան, ընկան հովսեփի ոտքերը, ասան խնդրում է մեզի ներիր, կարծում են թե Հակոբ որ մեռել է, քանի սաղը չին նեղացնի, հիմա որ մեռել իրանց իշխանի վրեժը կառնի, մեզնից վրեժ մի առնի, լաց եղավ, ընկավ իրենց գրկովը, ասավ ես ով եմ որ ձեզի վատ գործը, դուք դեպի չարը մտածեցիք, Աստված դեպի բարին մտածեց, ուրեմն չարը հայրոսի աղջիկը մեռավ, բայց Աստված դեպի բարին մտածեց, բարին դարձավ, և դրա համար է սիրելիներ, որ քրիստոնյա աշխարը, քրիստոնյաները իրավունք չունեն իրենց մեռածների համար այդպիսով լացու գոց անել, մեծ են Ներսեսը հայրապետներից էր, մեծ են Ներսեսը, Ներսես Շնորհալին կամ Ներսես Շինարարը չէ, մեծ են Ներսեսը, Գրիգոր Լուսավորչի թոռներից կամ Սահակ Պարթևի հայրը, մեծ են Պարթև էր, մեծ են Ներսեսը, որ Փանոսներ շինե, դպրոսներ բացավ հունարեն, ասորերեն, հայրեն տարեր չկար, Մեսրոպաշտոցի ուսուցիչ էր, ուսուցիչ ժամանակ, ուրեմն այն ժամանակ մեկ տղամարդ որ մեռներ, կնոջն էլ ներոթուն, եթե հարուստ լիներ ծառա ունենար, ծառային էլ կթաղեին, և հայերը խիստ լացու գոց էին անում, լացու գոց, և արգիլեց, շատ բաներ արգիլեց, նա շատ բաներ, վատ բաներ արգիլեց, մատ բաներից են որ մենք իրավունք չունենք այս կամ մեռածների վրա լացու գոց էր, մենք հավատացած ենք հավիտենական կյանքին, իսկ հնդիկները նախ կամ Վիլյամ Քերին, եթեր Հնդկաստան 1700-ական թվականներին հնդիկները մեկը որ տղամարդը մեռներ, կնոջն էր սաղ-սաղ թաղում էին, կողքին թաղում էին, իրանց երեխային կցում էին գյանգը գետը, որտև սուրբ էր, Վիլյամ Քերին 40 տարի պատերազմեց ես դաժան բաների հետ, Անգլիայի ազդեցությունից օգտվեց, ես նա բոլորը վերացնել տվա, և իրա մահի ժամանակ, երբ որ նույն պետությունը, որ հակառակ էր Վիլյամ Քերինի գալու հետ, մահվան օրը դրոշակները խոնարհեցրին, խոնարհացրած բարձրացրին, այո սիրելիներ, ուրեմն մենք էլ ճիշտ է, մեր ժողովուրդը վերջերը շատ դաժան օրեր ապրեց, այն օրը Չարենցավանում խոսում էի ժողովարանում, մեկ կին էր մոտեցավ, տխուր, տրտում, լաց էր լինում, տղաս պատերը անհայտ կորած է, այո, և իրավունք ունի, այո, մայրը պետ լաց լինի, բայց պետք է իմանանք սիրելիներ, որ մենք եթե մահին մեր խելքով նայենք, մեր մտածելակերպով մոտենանք, մեր հասկացողությունով մոտենանք, մահը քստվենցուցիչ բան է, մահը թողնում է վիշտ, մահը թողնում է սուկ, բայց եթե մեր բանականության կյանքի պատուհանը, երթիկը դեպի երգինք բացենք, երթիկը ճյուղերում պատուհանը դեպի առաստաղն էր բացվում, երթիկը դեպի երգինք բացենք, թողնենք Աստվածային լույս փայլի մեր մութ բնակարանի մեջ, Աստծո խոսքով նայենք մահին, մահը դառնում է կամուրջ դեպի հավիտենականություն, ինչպես մեր անմահ Եղիշեն է ասում, մահ ոչ իմացյալ մահ է, մահ իմացյալ անմահություն է, ոչ զմահ, ոչ գիտե, երկղե մահվան է, ուրեմն սիրելիներ եկեք մահից չվախենանք, մեղքից վախենանք,
որ մեզի տանում է հավիտենական մահ։ Գիտեք, աշխարհում ամենասոսկալի, ամենակործանարար երևույթը մեղքն է։ Հոգեկան բոլոր խանգարումների, դժբախտությունների, ավերածությունների, ինքնասպանությունների, գողությունների, հուսահատությունների արմատները մեղք բառի մեջ են։ Մեղքը Աստվածաշնչում նկարագրվում է որպես մի ահավոր և մահաբեր հիվանդություն, որ հիմնովին բուժում է պահանջում։ Մոլեգին մի հորձանք է, որ ոչնչացնում է իր ճանապարհին հանդիպող ամեն ինչ, մարդկային հոգիները կրծող մահացու քաղցկեղ է։ Քաղցկեղ եք ասում, չէ՞, այո, որտեղ մերոնք քաղցկեղ շատերը չեն իմանում, պիտի բացադրել, սարատան ենք ասում, ռակ են ասում, հին ժամանակ պարոն Ռաֆիկ ինչի ռակ ասում, հիշում ես, չէ՞, ռակին ասում, այո, այո, ուրեմն բոլոր հարյուրամյակների ընթացքում մարդիկ թափառել են հոգեկան խավարի մեջ խարխապելով, ուղի փնտրել, երկ գտնելու համար, մարդուն պետք էր մեկը, որ նրան ազատեր հոգեկան բավիղից, սատանայական զնդանից, և դռներ, բանդի դռները բացեր, և ոչ ոք չներ, պարսիկներին էլ ասում եմ ես, ոչ մի մարգարե, ոչ մի փիլիսոփա, ոչ մի գիտնական, ոչ ոք չէր կարող մարդուն փրկեր, ոչ մի մարգարե, Բուդա, Մուհամմեդ, ոչ ոք չին կարող մարդուն փրկի, միթեն որ Աստված մարդանար սիրել։ Եվ Աստված մարդացալ սիրելներ, ոչ թե միայն Ղազարոսի բանի աղջկան, Հայրոսի աղջկան հարություն տվել, բոլոր մեռելներին էլ առաջի էր նրանք, որ մեղքի մեջ մեռած են, նրանց հարություն է տալուց, և իր երկրորդ կալուստին բոլոր նրանք, որ մեռած են, նախ հարություն պիտի առնեն, նրանք, որ գերեզմանների մեջ են, և ապա մենք Պողոս Առաքյալն ասում, որ ողջենք, Պողոս Առաքյալ սպասում էր իր ժամանակ Հիսուս գա, ամպերի վրա երգինք, կապշտակվենք Տերը դիմավորելու համար, ուստի այս մտածումներով քաջալերեցեք իրար, առաջի Թեսաղոնիկեցիս, 4-րդ գլուխ, 12-րդ համարից, մինչև 16 համարը, մեռելների հարության մասին է խոսում, ուրեմն Աստված օրհնի ձեզ, բոլորդ ձեր քրիստոնական հավատքն ապրեք, ամեն։